Ալա Մհերն է։ Հա Մհեր, Վիկան արվեստանոցում չէ։ Չէ, այնտեղ չի Ալա։ Այնտեղ չէ։ Հա։ Լավ, բա որտեղ կլինի։ Դու Ռուբոյի հետ խոսեցիր, փորձեցիր խոսել։ Չէ Մհեր, Ռուբոն տանը չէ։ Սպասում եմ գա, որ խոսեմ։ Լավ, Ալա, դու Ռուբոյի հետ փորձիր խոսել, ինչ որ բարի մանավ։ Վիճել են թե չէ։ Եվ եթե վիճել են, Վիկան կարող է ինչ որ բան է ասել Ռուբոյին։ Ալա, հետո կորոշենք թե ինչ անենք։ Լավ, եղավ Մհեր, ես կխոսեմ Ռուբոյի հետ։ Հենց խոսես, ինձ տեղյակ պահիր։ Ես որ խոսեմ կզանգեմ Մհեր։ Լավ, Ալա։ Չկարողացա տեսնել եմ այն։ Չէի կարող Ալային մերժել։ Պիտի տեսնեմ, անպայման պիտի տեսնեմ, հիմա որ ազատության մեջ է, ավելի դժվար է, անհնար է դիմանալ, պիտի վերադառնամ ու տեսնեմ այն, ինչ որ պատճառ կգտնեմ, որ երեխաները չկասկածեն ու կմտնեմ Նադյայի տուն, կխելագարվեմ, եթե չտեսնեմ նրան։ Տեսան ինչ լավ տղա է Արամից, դու ասում էիր։ Հա, Հովիկ, ճիշտ ես, ես սխալվում էի։ Հետո չէի մտածում, որ ամեն մարդ կարող է իր ամառանոցը տրամադրել ընկերոջը։ Ոչինչ, ընդամենը 10 օր է, բայց մենք այդ ընթացքում կհասցնենք մեր գլխի ճարը տեսնել։ Ինձ մնում է միայն գնալ տուն ու իրերս վերցնել։ Բայց դու հաստատ ուզում ես մենակ գնաս, Լիկա։ Հա, Հովիկ, քո գալն իմաց չունի։ Այս ժամին Ալան տանը չի, Ռուբոն դժվար թե տանը լինի, իսկ եթե նույնիսկ տանը լինի, այդ տականքինով է բանի տեղ դնողը, ես կգնամ արագ կվերցնեմ ու կգնամ։ Լավ, ոնց կուզես, ես ես ընթացքում կգնամ մեր նոր կացարանը, կարգի կբերեմ, Արամը ասում էր երկար ժամանակ է այնտեղ մարդ չի ապրել, լավ։ Պայմանավորվեցի։ Բերոյանին պետք է մի ձև խոսացնել, թե չէ գորի ձեռից չեմ պրծնի, հոր սպանությունը կմնա իմ վզինը, Բերոյանի տեղը ես պատասխան կտամ, չէ, տենց չի լինի, Բերոյանին պետք է ամեն ձև խոսացնել, բայց ոնց, ինչ ասեմ, որ կոնկրետ մի բռնվելու տեղ տա, լավ, իմացա։ Հա Մարլեն Սուրենիչ։ Ո՞վ է։ Ռուբոն է Մարլեն Սուրենիչ։ Ասա Ռուբա։ Սուրենիչ, փող է պետք։ Այսինքն Ռուբո, ինչ է նշանակում փող է պետք։ Հա Սուրենիչ, փող է պետք, որ տամ են պուտակի։ Ինչ պուտակ, ինչ ես խոսում, գժվել ես Ռուբո։ Չեմ գժվել Սուրենիչ, գորի հոր պահով են աղջկան, որ վարձել ենք է, շանտաժ անում ինձ, ասում փող պետք տաս, եթե փող չտաս, ասում բռնել կտամ քեզ էլ, շեֆիդ էլ։ Ինչ գիտի այդ աղջիկը, թե ով ես պատվեր տվել։ Հա Ռուբո։ Ես եմ ասել Սուրենիչ։ Ռուբո, դու իդիոտ ես, հա։ Ինչի ես այդպեսի բան արել։ Միամիտ Սուրենիչ, վերայնցս թրծրել եմ։ Բա ինչի շուտ չէիր ասում։ Վախենում էի Սուրենիչ։ Հիմա չես վախենում, հա։ Լսի Ռուբո, հրաժարվիր այդ խոսքերից։ Հա, իմ անունը չպիտի շոշափվի։ Սուրենիչ, ոնց հրաժարվեմ, այդ չեմ կարող հրաժարվել, այդ աղջիկը զապիս արել մեր խոսակցությունը իմ ու քո, ասում որ տղերքիդ էլ ա նկարահանել այն պահերով, որ հետևել ա երևի իրանց ու անտառում նկարել ա։ Չէ Ռուբո, դու լրիվ աննորմալ ես, ես չգիտեմ քեզ ինչ կարեմ,
Չէ, դու հասկանում ես, եթե ես պատմությունը ջրի երես դուրս գա, մեկ ինչ պրոբլեմներ կունենանք։ Հա, Սուրենի ջան, գորի ձեռքից չենք բրծնի։ Ինչ գոր? Օրենքի ձեռքից չենք բրծնի։ Ատի ծիոթը։ Լսիր ինձ։ Ուրեմն տեսնում ես այդ աղջիկան։ Ժամանակ ես շահում։ Առնվազն մի շաբաթ։ Ասում ես, որ ես ստեղ չեմ։ Շեֆը ստեղ չի։ Մինչև որ ես ինչ որ բան կմտածեմ։ Հա, Սուրենի, չեղավ։ Կանեմ։ Բատ բալվանը։ Ինչ գոր, օրենքի ձեռքին չենք բրծնի։ Ատի ծիոթը։ Լսիր ինձ։ Եղավ, Մարլեն Սուրենիչ։ Եմ ջան, դու քեզ պինտ պահիր։ Եմ ջան, դու չպիտի թուլանաս։ Դու պիտի օգնես Զարային ու Արմենին։ Դու պիտի դիրություն անես։ Լսում ես։ Ախր ես ոչնչով չեմ կարողանում օգնել նրանց, ոչնչով։ Հասկանում ես, ավելին, նոր եւ ավելի մեծ խնդիրներ եմ նրանց առջև դնում։ Չի հասկացա։ Դու ինչ մեղք ուներ, որ այդ բարազը տենցոյիներ բերեց քո գլխին։ Չգիտեմ։ Չգիտեմ, խելագարվում եմ արդեն, արդեն խելագարվում եմ։ Ոչինչ եմ ջան, ոչինչ։ Դիմացի։ Շատը գնաց, քիչը մնաց։ Մի քիչ էլ համբերելի, մի քիչ։ Էլ չեմ համբերում, հասկանում ես, չեմ կարող, չեմ ուզում այլևս համբերել, վերջ։ Ես գնամ տեսնեմ ովա։ Եմ ջան, եմ, քո մահերն արի։ Հանգիստ նստեք, ապահով զրուցեք, ես գնամ Զարայի մոտ, որ հանգարդ սուրճ եք ուզում։ Չի կարողանում գալ քեզ մոտ։ Մայր, արդեն կարոտել էի քեզ։ Ռուբո, բա ասում էիր շուտ կգամ։ Ինչ կա։ Ոնց ինչ կա, քեզ չի ասացի, որ խոսելու բան ունեմ։ Լավ, խոսա։ Ռուբո, դու լավ գիտես, որ Վիկան ողջ գիշեր տուն չի եկել, ու ես անհանգստությունից աչք չեմ փակել։ Ամբողջ գիշեր հոլի նման պտտվել եմ ես անտեսենյակում, քո հետ պետքն էլ չէր։ Ինչ վերաբերվում է քո աղջկան, հա, հենց պետքս չի։ Լսի, Ռուբո, խոսքը միայն Վիկային չի վերաբերում, դա նաև ինձ է վերաբերում, դա մեր ընտանիքին է վերաբերում, ու Վիկան դեռես տանն է ապրում։ Ինձ համար այս ընտանիքի անդամը դու ես։ Վիկան իմ ընտանիքի անդամը չի։ Այսինքն ո՞նց քո ընտանիքի անդամը չի։ Այս դից։ Լսի, Ռուբո, Վիկան իմ աղջիկն է ու իմ ընտանիքի անդամն է, դու իմ ամուսինն ես ու իմ ընտանիքի անդամն ես, ուրեմն Վիկան քո ընտանիքի անդամն էլ է։ Ալա մի անգամ եմ կրկնում, քո աղջիկը ինձ համար ոչ մի բան։ Հա, ես չեմ կարող ընտանիքի անդամ համարել իչոր մեկին, որ ամբողջ օրը մտածում է, թե ոնց ինձ սպանի։ Էլի անցած գնացած բաների մասին սկսես իր խոսել, հա, Ռուբո, ես քեզ ասացի, որ Վիկան պահի ազդեցության տակ է քեզ խփել։ Ուրեմն ես միշտ այսօր այդ պահի ազդեցության տակ եմ մնացել։ Հա, ես նորից եմ կրկնում, Վիկա անունով
ընտանիքի անդամ չգիտեմ։ Դու ինձ քո խոսքերով մի մոլորեցրու, հա? Ես քեզ կոնկրետ հարց եմ տալիս ու կոնկրետ պատասխան եմ ուզում։ Դու ամեն անգամ հենց քեզ կոնկրետ հարց եմ տալիս, թեմային շեղվում ես։ Բալա, հիմա իմը դուրս մի տու։ Ես սովորություն չունեմ թեմայի շեղվելու։ Հա, ես այդ բնավորությունը չունեմ։ Բո, ես հիմա դուրս չեմ տալիս, հետո մարդավարի արտահայտվի։ Ես քեզ թույլ եմ տվել, որ ինձ հետ տոնով խոսես։ Բայց ես թույլ եմ տվել, որ դու ինձ հետ այդ տոնով խոսես։ Ռուբո, դու ամեն անգամ իմ կոնկրետ հարցին շեղվում ես ու այնպես ես խոսում, որ կամ ես սկսում եմ Վիկային արդարացնել, կամ ես եմ արդարանում։ Դու ամեն անգամ խուսափում ես պատասխանից վախկոտ։ Ինչ։ Հա, վախկոտ։ Ալա, լսի ինչ ասում։ Մյուս անգամ այդ բառը չլսեմ։ Չլսեմ, թե Հետո չգիտեմ ինչ կարեմ հետդ։ Ես չպետք է հույսս դնեմ մհերի վրա։ Պիտի ինքնուրույն գործեմ։ Իսկ ես ինչ եմ անում։ Երեխայի պես հավատում եմ մհերի խոստումներին ու ոչինչ չեմ անում։ Դեռ հարցը նրան իր եղբայրն է ավելի շատ հետաքրքրում, թե մաման։ Հետո մհերն իր տեղն ունի, ես իմ։ Մհերն իր խղճի համաձայնագործում, ես պիտի իմ խղճի համաձայն գործեմ։ Մհերին իմ հոր մահն ընդհանրապես չի հետաքրքրում։ Իսկ ես երդվել եմ, որ վրեժ կլուծեմ նրա համար։ Գորը ճիշտ էր ասում, որ որևէ մեկը չպիտի անպատիժ մնա։ Ես մհերի մեքենան չէ։ Հաբենչա։ Ես ինչի ա վերադարձել։ Ես մհերը տանը, չի՞։ Չէ, գնաց։ Ուր գնաց, չասաց երբ կգա։ Չգիտեմ, ասաց չնեմ ծխախոտ առնեմ գամ։ Մեքենայի բանալիները թողել է այստեղ։ Նշանակում է հեռու չի։ Բայց մի ժոպը գուցե հենց սա է իմ հնարավորությունը։ Կոմպրոմատը մեքենայի մեջ է։ Իսկ մերը չի պատրաստվում այն օգտագործել։ Նրան այդ քայլից հետ պահող հանգամանքներ կան։ Բայց ինձ էլ ոչ կան։ Ինչի չանում, որ մերը չի անում, ես կանեմ։ Լավ, գնամ դուրս մի քիչ մանգամ, մի տեսակ մեղվում եմ այստեղ։ Դու գիտես։